Բարև ժողովուրդ, ես մեր Արամնա, ես էլ Արամի մաման եմ, մենք խոտ ենք ուտում։ Այսօր խոսելու եմ, ինչպես են կապում մեր սլինգը, ուրեմն մեր սլինգը, այս 5 մետրանոց տրիկոտաժից կտորն է, հատուկ ծայրերը ավերլոք արած և սա հայկական բրենդ է, Լորիկը, այսինքն 100% բամբակա մեր կտորը, որը ամառվա համար է սարքած, շատ բարակ բաղադրություն ունի, որ չի քրտնացնում երեխան, ինչի վնասում, վերցնում ենք, այստեղ մեջտեղի նշանով բացում ենք, սկսում ենք ծալել, որպեսի փաթաթենք գոտկա տեղին։ Ահա, ես հիմա շրջվում եմ, որ հետևից ձեզ ցույց տամ, բռնում եմ ես մի պոչից, խաչաձև գցում եմ ուսիս, այնուհետև մյուս պոչից, խաչաձև գցում եմ ուսիս, այսպես, շտկում եմ այսպես, որ ինձ հարմար լինի, տեսեք դիմացով եկավ, բռնում եմ իրար հետ, բարձրացնում եմ և անցկացնում եմ արդեն նախապես փաթաթած կտորի հատվածից, տակով, անցկացրեցի, հետո շտկում եմ, այնուհետև վերցնում նորից խաչաձև, կլորացնում, տանում հետևից, բերում ու կապում։ Պատրաստը, այստեղ կարևորը ինչ տարիքի է երեխան և մակերեսը ինչքան է պետք երեխային մեջը դնելու համար։ Հիմա փորձենք կարամչոյին մեջը դնել։ Այփադով ես գալիս, թե մենակ։ Արի քեզ, վերցրես։ Ահա, վերցնում են փոքրիկին։ Առաջինը մի ոտը և տուտոզի հատվածը, տուտոզի հատվածը այսպես, հետո մյուս ոտը, տեսեք այսը պետքա տուտոզի հատվածը գա, այի այս հատվածը, հետո մյուս ոտը, տուտոզի հատվածը, տեսեք, ահա, հիմա շատ կարևոր մի բան եմ ասում, որ բոլոր մամաները պետք է ուշադրություն դարձնեն։ Երեխայի ոտքերը պետք է այսպես լինի, սա կոչվում է M-shape, անգլերեն M, ռուսերեն M ձևը, այսինքն արյան շրջանառությանը ինքը պետք է չխանգարի, այսպես, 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 եթե նկատել եք, ձեզ համար շատ հեշտ կլինի հայրու մեջ դա անել, որպեսի դուք ճիշտ երեխային դիրքավորեք, սա կոչվում է երկկողմանի պաշտպանվածություն, երակողմանի պաշտպանվածությունը լիարժեք ապահովելու համար, հիշում եք ես գոտկատեղի առաջին փաթաթած կտոր ձգում ենք և տոտիկները միջով, ես մի քիչ պինդ եմ կապել Արամչոյի համար, որտև Արամչոն արդեն շատ մեծ է, քաշը ծանրա, արիքը 11 ամս, արդեն 12 ենք լինում, մայիսի 18-ին, վերջ, սա կոչվում է երաշերտ պաշտպանվածություն, տեսնում եք, վերջ, կյանքում երեխան չի ընկնի սենց, ողնաշարը պինդ, ոտքերը մշը ձևով, տեսեք, փորիկը փորիկի, ոտքերը բաց աղիքային համակարգի և երբ որ մենք քայլում ենք, որ չի քնում ձեր բալիկը և միայն օրորելով ասում կապեք սինքը մեջ, պարեք ես պասիտով։ Այս հայկական հարձանքը։ Thank you.
ծածկես, գլուխը ծածկես։ Մանելը ցույց տամ, որ տեսնեմ ինչքան ճիշտ է։ Ուներ քուն գրկա ծածկական, կանաց գնա շմա է քնա ձեր։ Ես որ կապում եմ, իմ հագից չեմ հանում, եթե նկատեցիք շատ հեշտ է երեխային հանելը տղից, էլ նորից չկապեմ, նորից դիրքավորեմ, սխալ բծիկ։ Ինքը միշտ իմ վրա է, հատկապես երբ որ տեղ եմ գնում, որտեղ երեխան անընդհատ մամայի գիրկն է ուզում, գետին է ուզում, մամայի գիրկը, նորածինի դեպքում ժամերով քնում էր։ Երբ որ մեծանում են, իհարկե ներս ու դուրս, բամբակա, մշտական մնում է, երբ որ գիտեք, որ արդեն գիշերային քունի պետք է անցնի, ստուտիկ գեղեցիկ կտորով սլինգը մշտական վրաս է։ Եվ բացի դրանից, երբ որ կրծքով եք կերակրում, շատ հարմար է այստեղ, այսպես քաշում ենք ու վերջ։ Առաջինիցս մենակ ես պահել եմ ճիշտ սլինգի մեջ քնած եմ, ես իրար քնած մռութին էի նայում, սենց օքսիտոցինի քանակը ճակատիս էր խփում, ու ոչ վեն էլ չեմ հիշում առաջինիցս։ Անկողնի մեջ կարող ես պարկասնես, թե վրա պտի քնի մի ժամ։ Կարող ես չի արտնան այդ ընթացքում։ Կզում ես անկողնի վրա, ստեղից քնդում ես ու վերջ։ Ոնց ենք որոշում կտորը բամբակա թե չէ։ Մենք պետք է այրենք կտորից մի մաս, որտեվ շատ-շատ կարևոր է կտորի բամբակ լինելը։ Ժորժ ջան մեր երեխաների մաշկին է կպնում, հենց կտորը բամբակ չի լինում, ինքը ուղղակի այնտեղ չի մնա, ոչ թե սլինգն է մեղավոր, այլ կտորի որակը։ Այրում ենք, երբ որ այրվելու ժամանակ ծուխ դուշ չի գալիս սև գույնի և ինքը ամբողջովին այրվում ու այրված մասը թափվում է, ընդհանրապես չի երևում, դա խոսում է մաքուր բամբակի մասին։ Այնպես որ այրեք, տեսեք բամբակա թե չէ։